Հաջորդ հարցը հարց համար 22, պարոն Քերոբյան, համեցեք ձեր հարցը։ Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ձեր ուշադրությանը ներկայացնում Արագած ներդրումային ծրագիրը։ Ըստ էության ծրագիրը նշանակում է Արագած լեռան լանջին, լեռնադահուկային և էկոգյուղատեսական նոր համալիրի ստեղծում, որը վերաբերվելու է Վարդենուտ, Արագած, Արայի և Շենավան բնակավայրերին, նախագծով 4400 հեկտար տարածքի վրա ստեղծվելու է նոր էկոգյուղատեսական, կարելի ասել նոր գյուղ, 300 մինի ֆերմաներով, նրանցից հյուրատներով, այնտեղ կառուցվի նաև 3 միլիոն խոհանարդ մետր տարողությամբ ջրամբար, որպեսզի գյուղատեսական այդ համալիրը ունենա ջրի հասանելիություն, բայց նաև այնտեղ կառուցվելու է լեռնադահուկային համալիր 5 ճոպանուղիների գծերով, մոտ 30 կիլոմետր սահողիներով, հյուրանոցներով և այլն, կառուցվելու է 25260 քառակուսի մետր ճանապար և 104920 քառակուսի մետր բակային ճանապար, ավտոկայանատեղիներ և ընդհանուր ներդրումային ծավալը կազմել է $190 միլիոն։ Այս ծրագիրը իրականում ներկայացվել է քննարկման դեռևս 2018 թվականի նոյեմբերին և դրա վերաբերյալ 2020 թվականի մարտին կնքվել է փոխմբռնման հուշագիր, սակայն պատերազմով, կովիդով և նաև մրցակցային այլ ծրագրերի առկայության պատճառով 21 թվականի օգոստոսին վարչապետի հանձնարարականով ստեղծվել է հանձնաժողով, որը որոշում է կայացրել հավանություն տալ հենց այս նախագծին և մեր աշխատանքը ներդրողների հետ հիմա հասել են ոնցոր տրամաբանական սկզբին, կարելի ասել, այսինքն նախագծի հաստատման փուլին ենք հասել և առաջարկում եմ հաստատել։ Շատ կարևորը այս ծրագրի սոցիալական նշանակությունը, քանի որ մենք ըստ էության այստեղ ստեղծում ենք մի հատ օրինակելի համայնք, որը բարձրադիր գոտում տալու է ինքնաբավ և կայուն ապրելու միջավայր, որը մեր համար շատ կարևոր է, որովհետև կլիմայական այս փոփոխությունները բերում են նրան, որ ավելի ցածրադիր գոտիներում ապրելը ավելի դժվարանալու է և Հայաստանի տարածքի մեծ մասը գիտենք, որ բարձրադիր գոտիներում է և կարիք կա այսպիսի մոդելային միջավայրեր ստեղծել։ Ծրագրի ռիսկերը կառավարելու ենք խոշոր քառակի մեջ մտնող աուդիտորական ընկերություններին ներգրավելով, ովքեր պետք է հետևեն ծրագրի ներդրումային փուլին և փուլային հաշվետվություն ներկայացնեն կառավարությանը ծրագրի կատարման ընթացքի վերաբերյալ, և մենք նաև տուգանային համակարգ ունենք պարտավորությունները չկատարելու վերաբերյալ։ Կառավարությունը ըստ էությամբ համաձայնություն է տալու հողատարածքի վաճառք, ուղղակի վաճառք ապարան համայնքին, բայց միևնույն է ապարան համայնքը ինքն է որոշելու հողատարածքի վաճառքի վերաբերյալ որոշումը։ Մենք գերակա շահի վերաբերյալ որոշում ենք կայացնելու 113 հեկտար տարածքի վերաբերյալ և 3643 հեկտար տարածքի երկարաժամկետ վարձակալության պայմանագիր ենք էլի համաձայնություն տալու, որ ապարան համայնքը կնքի։ Բացի այդ, նաև ընկերությունը կօգտվի մեր ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագրից, որի շրջանակներում մենք որոշակի ենթակառուցվածքային օժանդակություն ևս կտրամադրենք։ Ուզում եմ ասել, որ մոտավորապես 1.5 տարի առաջ մեր կողմից հաստատված էլի ապարան համայնքում մեկ այլ դահուկային ծրագիր արդեն սկսել է աշխատել, Մայլերը, և արդեն առաջին դահուկորդները այս տարի կարողացան վայելել ծրագրի արդյունքները։ Մի շատ կարևոր կետ կա, որը նույնպես կուզենամ շեշտել, գիտեք, որ շատ մեծ քննարկում է եղել ֆրանսիական ընկերությունների ներգրավվածության վերաբերյալ։ Ուզում եմ ասել, որ անցած շաբաթ ես Ֆրանսիայում հանդիպել եմ հայ-ֆրանսիական բիզնես ֆորումի շրջանակներում, հանդիպել եմ այն ֆրանսիական ընկերության հետ, ով որ պետք է լիներ մրցակից ծրագրի օպերատորը, և
համոզել եմ, կարելի ասել, որպեսզի իրենք դիտարկեն նաև այս ծրագրի ներքո օպերատորությունը, եւ եթե դա հաջողությամբ սակվի, մենք կունենանք առաջնակարգ օպերատոր նաև լեռնադահուկային համալիրի համար, որը կարծում եմ շատ կարևոր է, որովհետեւ ենթակառուցվածքների եւ նոր համայնքների զարգացման մեջ մենք հետևում ենք աշխարհի լավագույն օրինակներին հիմա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պան Քրեփյան, իսկ հողի նշանակություն փոփոխելու հարց լինելու է այս ծրագրում։ Այո, հողակտորների մի մասը հողի նշանակության փոփոխության հետո պետք է ուտարվի։ Այսինքն մենք ապարան համայնքին առաջարկում ենք, որպեսզի իրենք որոշակի հողատարածք արոտավայրերի կատեգորիայից տեղափոխեն խառը բնակավայրերի կառուցապատման կատեգորիայի և նոր օտարեն։ Իսկ մեկնարկը երբ է պլանավորված։ Մեկնարկի սկիզբ համարում ենք ապարան համայնքի կողմից հողի վաճառքի, առաջի հողի վաճառքի փաստը, եւ հիմա այս որոշումը կայացնելուց հետո ըստ էության ապարան համայնքը արդեն պետք է հրավիրինի ստավականու որոշում ներկայացնի, եւ դրանից հետո արդեն գործընթացները գնա առաջ։ Ինչեորից հետո ներդրող ունի բավական ֆինանսական միջոցներ, որպեսզի մենք Այո, պետք է նշեմ, որ ծրագրի իրագործնողը ՌԻԹ ընկերությունն է, որը խոշոր ընկերություն է եւ ունի իր հետեւում կանգնած գործարարների, որոնք բիզնես են անում տարբեր երկրներում, եւ այս ծրագիրը, այս ներդրողի միակ ծրագիրը չի Հայաստանում, քննարկման եւ այսպես հաստատման շատ մոտ կարգավիճակում են նաեւ այլ ներդրումային ծրագրեր։ Բայց այդ օպերատորի հարցը, որ ընդգծում եք, դա շատ կարևոր հարց է, որովհետեւ իհարկե շատ ցանկալի կլիներ, որ ներդրումից բացի նաև բիզնես մշակույթ գար, ի դեմս առաջնակարգ օպերատորի, որովհետև այդ բիզնեսը, որքան գիտեմ, բավականին բարդ կառավարվող բիզնես է, բայց միևնույն ժամանակ հարակից բազմաթիվ էֆեկտներ է առաջացնում։ Եթե դա էլ հաջողվի, կարծում եմ շատ լավ կլինի։ Այս կոնֆիգուրացիայում մենք ջանք ենք ծախսել, որպեսզի համոզենք ներդրողին, որպեսզի օպերատորի ընտրությանը համաձայնվի, և հետո հիմա աշխատում ենք նաև օպերատորի հետ, երեք նամակ եմ ստացել, որ իրենց հետաքրքիր է դիտարկել այս ծրագիրը, և կարծում եմ, որ թե հայ-ֆրանսիական հարաբերությունների, նաև տնտեսական հարաբերությունների, բայց առաջին հերթին ձեր ասացի, այսինքն բիզնես առաջնակարգ մշակույթ և տարածքների կառավարման ժամանակակից փորձի առումով շատ կարևոր է, որպեսզի այս օպերատորը, որը ըստ էության կառավարում է աշխարհի լավագույն դահուկային ավաններից մեկը, Կուրշավել քաղաքը, Ֆրանսիայի ներառվի այս ծրագրի իրականացման մեջ։ Ակերպեն, ճիշտ եմ չէ հասկանում, որ բնապահպանական ստանդարտները հատուկ ուշադրության կենտրոնում են ներդրումային ծրագրի տեսանկյունից։ Այո։ Շնորհակալություն, խնդրեմ, հարգելի գործընկերներ, հարցեր առաջարկեց Համեցեք Մանխաչյանը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես մեկ հարց եմ ուզում հստակեցնել, նման մեծածավալ ներդրումային ծրագրերի դեպքում, իհարկե մանավանդ եթե իրենք բաց դաշտում մեկնարկող ծրագրեր են, ամենամեծ ռիսկերից մեկը ժամկետներն են, և մենք հասկանում ենք, որ մեկնարկից հետո ներդրողը պետք է բոլոր ջանքերը գործադրի, որ նախապես խոստացված ժամկետներում ծրագիրը իրականություն դառնա, բայց նաև այս իրավունքները շնորհելով մենք սահմանափակում ենք այլ պոտենցիալ ներդրողների մասնակցությունը նույն միջավայրին, հետևաբար և սահմանել ենք որոշակի պատասխանատվության միջոցներ, պարոն Քերոբյանը նշեց, որ նախ ներդրումները ինչ չափով են կատարվում, գնահատումը պետք է իրականացվի խոշոր 4 աուդիտորական ընկերություններից մեկի կողմից, և 2 գնահատական ենք ներառել համակարգում, առաջինը 4 տարվա ավարտին փաստացի կատարված ներդրումների չափն է։ Եթե 4 տարվա ավարտին փաստացի կատարված ներդրումները չգերազանցեն 20 միլիարդ դրամը, ապա փաստացի կատարված ներդրումների այդ պակաս չափի նկատմամբ մենք նախատեսել ենք որոշակի տուգանային միջոց, դա կլինի ֆինանսական, և երկրորդ հանգամանքն այն է, որ 7-րդ տարվա ավարտին ծրագիրը իր բոլոր բաղադրիչներով պետք է ավարտված լինի, այսինքն պետք է կառուցված լինեն 300 տները, որոնք նաև էկոգյուղատնտեսական
տնտեսությունները, ջրամբարը, ամբողջ լեռնադահուկային համալիրը եւ հյուրանոցները։ Եվ եթե 7-րդ տարվա ավարտին այդ բոլոր 4 բաղադրիչներով ծրագիրը չարձանագրվի որպես կայացած, նորից այդ խոշոր 4 աուդիտորական ընկերություններից մեկի կողմից, ապա ներդրողը կամ պետք է հրաժարվի այն վարձակալված 19-ատոմ իրավունքից, որը կառավարությունը այլապես սահմանափակում է և տրամադրում իրեն, 3640 հեկտարա գերազանցող չափի մասն է խոսքը, կամ պետք է պատրաստ լինի յուրաքանչյուր հաջորդ տարվա համար վճարել տարեկան 500 միլիոն դրամ, որպեսզի շարունակի պահպանել իր վարձակալության իրավունքները այնքան ժամանակ, քանի դեռ չի ավարտել բոլոր 4 բաղադրիչներով խոստացված ներդրումները։ Այս մեխանիզմները դրված են, որպեսզի մենք չենք բարդացել նրանով, որ առաջին, երկրորդ, երրորդ տարվա ընթացքում մենք լրացուցիչ միջանկյալ չափումներ դնենք, որովհետև մենք հասկանում ենք, որ առաջընթացը հատկապես սկզբի շրջանում կարող է չլինել այն արագությամբ, որը որ մենք կկարողանայինք այս պահին գնահատել, բայց շատ մանրամասն քննարկումներից հետո կարծել ենք, եկել ենք այն եզրակացության և ընդ որում ունենք նաև ներդրողի հավաստիացումը, որ մեր կողմից առաջարկված կամ առաջադրված պայմանները հասկանալի և ընդունելի են, և հուսով ենք, որ այս համաձայնությունը պետք է նպաստի, որ այս ծրագիրը արագ առաջ չարժվի։ Չխոսք շատ կարևոր է, բայց մի հատ սենց մի ստացվում, որ 4 տարիների ընթացքում ներդրողը ներդրումների մոտ 25% պետք է իրականացնի, եթե փողային արտահայտությամբ նայեք, թե սխալ հասկացա։ Մենք չենք ասել այդքան, մենք ասել ենք, եթե այդքանից պակաս իրականացրած լինի, ապա պատասխանատվության միջոցներ կկիրառվեն։ Մենք ենթադրում ենք, և ժամանակացույցը ենթադրում է, որ ամեն ինչ շատ ավելի արագ պետք է տեղի ունենա, և առավել ևս, եթե 2-րդ տարվա ավարտին արդեն այդ չափի ներդրումներ կատարած կլինի, նշանակում է, որ ծրագիրը շարունակում է առանց պատասխանատվության միջոցներ կիրառելու։ Շատ լավ, լավա, խնդրեմ հարգելի գործընկերներ, պարոն Ավինյան համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, իրականում շատ կարևոր նոր մեխանիզմ է ներդրվում, պարոն Խաչատրյան, և իրականում այս մեխանիզմը ինքանով է կարևոր, որ մենք այդպիսի ներդրումային շատ ծրագրեր ենք ունեցել, որոնք որ մինչ օրս այդպես էլ իրականություն չեն դարձել այն նման մեխանիզմների բացակայության պայմաններում։ Պարոն Քերոբյան, եթե չեմ սխալվում, այս նույն ներդրողը նաև առաջարկել էր մանկական երկաթուղու ծրագիրը, որտեղ որ մենք քաղաքապետարանը առաջարկել էր ճոպանուղու նախագիծներ առել, և ներդրողը համաձայնել է, եթե գաղտնիք չէ, մենք որ փուլում ենք այդ նախագծով։ Ավարտական կարելի ասել, հիմա ամփոփում ենք և ձևավորում ենք ընդհանուր պատկերը, և շուտով այդ ծրագիրը ևս կհասնի կառավարությանը, այստեղ ըստ էության նորից լինելու է մեր ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագրի մասնակից, և մենք էլ իհարկե հաջույքով կօգնենք ենթակառուցվածքային օժանդակությամբ համաձայն բազային պայմանների, որը հաստատվել է։ Բայց եթե Երևան քաղաքի հետ մենք նախագծի հետ կապված կոնսենսուս ունենք, ինձ թվում է պետք է լավ արագացնել տեմպ տալ։ Ես ուղղակի հիշեցնեմ, պարոն Քերոբյան, ենթակառուցվածքների ներդրման մասով ներդրողի հետ մեր պայմանավորվածությունը հետևյալն է, ճոպանուղու նախագծի հետ կապված, միայն ճոպանուղու, այն մնացածը ամբողջապես իրենց ֆինանսական միջոցներով արվում։ Իրենք պատրաստ են ներդնել մինչև 20 միլիոն դոլար իրենց ֆինանսական միջոցներից ճոպանուղու կառուցման համար, եթե դրանից ավել կլինի, որը քիչ հավանական է, միայն այդ դեպքում է ենթադրվում, որ ենթակառուցվածքային ծրագրով էկոնոմիկայի նախարարությունը կարող է միջամտել, և ենթադրում եմ արդեն ձեր մակարդակում, կառավարության մակարդակում քննարկում կլինի, թե դա մինչև ինչ ծավալ կարող է լինել, կամ կարող է լինել, թե չի կարող լինել։ Բայց ուզում եմ մենք ֆիքսենք, որ 20 միլիոն դոլար ներդրողի հետ մենք ֆիքսել ենք, որ իրենք պատրաստ են ներդնել ճոպանուղու հատվածի համար, եթե չեմ սխալվում, ծրագիրը 100 միլիոն դոլարից ավել 150 միլիոն դոլարի կարգի ծրագիրը։ Շատ լավ, իսկ նախագծի հետ կապված կոնսենսուս կա, պարոն Ավինյան, որտեղ եթե ասեք, որ կա, մենք պատրաստ ենք շատ
Արիկորյանը ինքը մի քիչ բարդ նախագիծ է, ես հիշում եմ այդ պատմությունը, բայց եւ շատ շատ երկար քննարկել ենք, այն ժամանակ միասին ենք այդ քննարկումներին մասնակցել, այն մեծ բարձր շենքը իջելա, կարելի ասել մտելա ժայռի մեջ եւ իրականում նախագիծը այն տրամաբանությամբ, որը որ արդեն ասեցի, նաեւ ճոպանուղով ինքը մի բանի մասին չի արդեն։ Դա դառնում է մի միջավայր եւ մենք Հրազդանի կիրճը առաջարկելու են կառավարությանը որպես ճանաչել որպես ռեկրեացիոն գոտի եւ դա իր սահմանափակումներն է ենթադրելու որոշակի, բայց այս նախագիծը ամբողջապես այդ տրամաբանության մեջ տեղավորվելու է։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Ավինյան, պարոն Քերոփյան, շնորհակալություն, ես հասկացա, որ դեմ չկա, առաջարկում եմ որոշում ընդունենք և անցնենք հաջորդ հարցի, որոշում ընդունվեց, հարց համար